Առանց ազդուցիչի ամեն առավոտ զարթնում եմ նույն ժամին, նույն րոպեին նույնիսկ ասեի։ Ամեն անգամ, երբ որ փոխնդով գնդիկ եմ ուտում նախաճաշին, ոնց որ տատիկներիս հիշեմ։ Երկու տատիկս էլ շատ էին սիրում փոխնդով գնդիկ։ Հետո գնում ենք պարտեզ։ Սկզբում կապում ենք խաղողի երկարած ճյուղերը, հետո հիանում ենք մեր վաշտով։ Մի այդպիսի գեղեցկություն էլ խաղողի մեջ է մտել։ Ահա, բարձրացանք վերև։ Այսօր մի հոյակապ վարդ էր բարձրացող։ Իհարկե, այսքան կարմիր ալ չէին վարդերը վրայի, ավելի շատ ազնվամորու գույնի էին։ Հեռախոսի գունափոխանցումը սխալ է։ Շարունակում եմ երեկվա կիսատ թողած վիդեոյի նկարահանումը և ընտրում եմ ձայն վիդեոյի համար։ Топовые предприниматели всегда немного одиноки. Даже если выложат что-то в соцсети, никто не лайкает. Почему? Потому что большинство вокруг не уверены в себе и не могут по-настоящему порадоваться за чужой успех. Բան ընտրեցի։ Կանաչի էին բերել, կանաչու կոտերը իհարկե թութակներինն է։ Նրանց ժամանակ առ ժամանակ պետք է կանաչիով թարմ կերակրել։ Եթե առավոտը հավկիթ չեմ կերել, ուրեմն ցերեկն ենք ուտում հավկիթ։ Լոբի եմ տապակում։ Գնացի նայում ինչքան է ջերմաստիճանը, +20 է, բայց ես մրսում եմ։ Վրայից ինչ որ բան պիտի հագնվի։ Օրհնվի այն մարդը, ով ստեղծել է փոշեկուլը, ու օրհնվի այն մարդը, ով առել է այս փոշեկուլը։ Թութակների բուրդը մաքրելուց շատ ավելի հեշտ է փոշեկուլով աշխատել։ Օրվա երկրորդ կեսին շարունակում եմ նկարահանումները, այս անգամ նկարում եմ փաթեթավորման պրոցեսը։ Տուն եմ գալիս։ Իմ ծեր թութակը շատ է սիրում ծառի վրա նստել։ Երեկոյան դուրս եկանք, մի քիչ նկարահանումներ արեցի։ Վիդեո եմ ուղարկելու մրցույթին ու ինձ պետք են հետաքրքիր վիդեոներ։ Եվ հաջորդ օրվա վիդեոն ևս կցել եմ սրան, որովհետև այդքան էլ երկար չէր, մտածեցի իմաստ չունի։ Առավոտյան պատուհանները գոլորշապատել էին, դուրս եկա +10 աստիճանից քիչ էր։ 2 օր է ջուր չունենք, ջուրն է կտրվել։ Մայրս հասցրել էր գիշերվա ընթացքում, երբ որ ջուրը կար, լվացքը գցել լվացքի մեքենա, էլա փռեցի։ Երեկվա վիդեոյի շարունակությունն է, ընտրում եմ ինչ փիսիկ կպցնեմ տոպրակի վրա։ Եվ այսօր որոշեցի իմ դորամաներից մի բլուդ պատրաստել։ Շատ եմ սիրում սա։ Բրինձը կիսախաշած վիճակում մի 10 րոպե եփում է, մի 10 րոպե էլ մարմանդ կրակի վրա։ Հետո դաղում ենք ջուրը հանելով միջից, ավելացնում եք ինչ որ սրտերդ ուզի, եթե միս ունեք ֆարշ, կարող եք ֆարշ լցնել, եթե կրծքամիս է, կարող եք կտրատած կրծքամիս լցնել, ցանկացած կանաչի, ցանկացած բանջարեղեն և հավկիթը։ Հավկիթը պետք է անընդհատ խառնել, որպեսզի հատիկ-հատիկ լինի բրինձը։ Աղ ու սև պղպեղ եմ անում և բարի ախորժակ։ Ով որ սիրում է ավելի կծու, կարող է կծու կետչուպ կամ ուրիշ ինչ-որ բան ավելացնել։ Կարող եք ուտել թթվի հետ, թանի հետ, շատ համապատասխանում է։ Ուտելուց հետո ամաններն ենք լվանում։ Հետո փալ եմ լվանում։ Առանձնապես այս երկու օրերի ընթացքում ոչինչ տեղի չի ունեցել, դրա համար որոշեցի այս երկու օրերի վիդեոները իրար հետ կցել։ Հավաքում եմ լվացքը, լվացված, տեսնում եք, լվացված շորից ինչքան թոզ է թափվում։ Անպայման թափ տվեք տուն բերելուց առաջ, որպեսզի այս ամենը տուն չբերեք։ Վաղը հավանաբար նոր վիդեո չեմ գցի, դրա փոխարեն այս ընթացքում պատրաստված զարդանյութի մասին կխոսենք։ Մյուս վիդեոն հավանաբար մի քանի օր։